Նայեք, որպես ակցիա շփում եմ իրա մրթներին։ Հենա, էս Այսին մրթներից շփեցի, հա։ Էսի կլուբնիկի, հա, Տիգրանիկ, նայ։ Մրթներիդ եմ շփում։ Թափում եմ վրե, Կգաս դու էլ կմաքրես։ Դեմքիդ եմ թափում, արա։ Դու այնքան տղա չեղար, որ քո ասածների համար պատասխան տաս ու զանգերին էլ չպատասխանեցիր ու ոչ մի տեղ դու չես կարածես, դու լավ տղա ես, դու լավ տղա չես, դու փչացած տղա ես, թե բարոյական առումով, թե քաղաքական առումով, թե փողոցային պանյատով, որովհետև դու նորից եմ գրում, փչած զանգերին չես պատասխանել, թռել ես հանդիպումից։ Եթե մի մարդ պիտի զանգի հեռախոսով հայհոյանք տա ու դրա համար պատասխան չտա, ինքը լավ տղա չի։ Էլ ճիշտն ասած ոչ եթերային արտահայտություն էլ կանեի, բայց Ժողովուրդ ջան, չեմ ուզում իրանց մակարդակի ցածրանամ։ Այ էս ա։ Այ էս ա թաղապետի դեմքը, որ թե բարոյական, թե քաղաքական առումով եկել է թաղապետարանում իրա մրթին, իրա վրեն թափեցինք։ Թափեցինք։ Ուրեմն ժողովուրդ ջան, մի բան էլ ասեմ ձեզ, արդեն քաղաքապետարանում բավականաչափ լուրջ պաշտոն զբաղեցնողը իրեն թույլ է տալիս հեռախոսով զանգել, այն փաստի վրա, երբ որ դու արձանագրում ես, որ մանկապարտեզի վրա ծախսած գումարը ուղղակի չկա ու քանդվում է, իրան թույլ տա հետևից հայհոյանք տա, լակոտ, նորից եմ ասում, դու լակոտ ես, բառիս ուղիղ իմաստով։ ՔՊ կուսակցության անդամ է թաղապետը։ Ուրեմն թաղապետը Վազգեն Սարգսյանի եղբոր Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչն Ինքը է։ կգա կլիզի, Ուրեմն ինքը սիրում է կլուբնիշնի։ Ուրեմն իմիջիայլոց ձեզ ասեմ, որ այս ամենի համար պատասխանատվություն հավասար կրում է նաև Տիգրան Ավինյանը ՔՊ-ի հետ միասին։ Ձեր համար ուղիղ հարց եմ տալիս։ Նիկոլ Փաշինյան, ձեր համար նորմալ է, որ ձեր իշխանության, ձեր կոալիցիայի ներկայացուցիչը դրսևորում է ամենալկտի փողոցային պահվածք։ Ամբողջ կյանքը նորից եմ կրկնում, երազել է, որ մեծանա շմայս դառնա։ Գոնե շմայսը անցած պատերազմով ճանապարհ ուներ։ Ուրիշ բան չեմ ասում, մենք իրա պատասխանը քաղաքական առումով տվեցինք։ Ասում էր, թափեցինք մրթներին ու դեմքին, ոտից գլուխ իրան։ Ստեղ լիներ իրա դեմքին էի թափել ու մրթներին էլ հետը։ Ու պատասխանը ամեն ձևի էլ տալիս ենք, բայց ինքը քանի որ ամենը ասեմ, հետևները մռմռում ա, որ կոռուպցիա է բացահայտվել։ Բացահայտվում է ամեն օր, ամեն ժամին։ Էս իրանց քտի տակի տոմետները նույն ընկերությունն է, հետևի Նանսենի այգին նույն ընկերությունն է։ Երևանյան լիճը նույն ընկերությունն է։ Մի հատ էլ վերջում 2.5 միլիոն են այս ընկերությանը տալիս։